Ja, da kannst du zu einem Serum gehen zu tun. Hier gehört sich noch gar nicht. Aber ich hatte hier Serum noch gar nicht. Hier war mir mal ziemlich. Hier war jetzt mit seinem Namen, hier ist noch gar nicht. Ես սիրում եմ նկարել բնանկարներ եւ դիմանկարներ, իսկ այս խմբակը ինձ համար լավ հնարավորություն է, քանի որ նրա շնորհիվ կարող եմ ավելի գրագետ զբաղվել իմ հոբիում։ Ես շատ եմ սիրում նկարել, որովհետեւ ես ամեն տարի անպայման ունեմ նկարի։ Նկարը ինձ համար կարևոր բան է։ Ես սովորում եմ, որ ինչպես նկարել բնություն, ես նկարել շատ ուրիշ բաներ եմ սովորում։ Ես որ մտանամ, կարելի է նկարել։ Այստեղ այսօր նկարում ենք մեկ տարբեր թեմայի սյուժետներով, ունենք ներկայացնում հանձնարարներ, երկրաչափական և աշնանային դպրոցներ։ Այսօր երեխաները սովորում են լույսի և գույնի անցումները։ Սա շատ կարևոր է, արվեստը տալիս է շատ մեծ դաստիարակչական մոտեցումներ, ինչպես հոգու, գեղեցիկի նկատմամբ, այնպես էլ ֆիզիկական աչքի և ձեռքի, ինչպես նաև մտքի համատեղ, համատեղ պատրություն։